Ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մինչ կառավարության նիստին անցնելը 1-2 արձանագրում մենք ըստ էության լիարժեք թևակոխել ենք նախընտրական փուլ, սկսվել է արտահերթ խորհրդարանական, այսինքն ավարտվել է արտահերթ խորհրդարանական ընտրություններին մասնակցության հայտ ներկայացնելու ժամկետը։ Եվ ըստ էության ընտրությունների անցկացման քաղաքական պատասխանատվությունը կրում է մեր կառավարությունը։ Ընդունված է ասել հիմա արդեն, որ մենք խնդիր ենք դրել, որ Երրորդ Հանրապետության պատմության ամենավորակյալ և լավագույն ընտրություններ անցկացնել։ Ես կարծում եմ, որ այս նշաձողը պետք է բարձրացնել ոչ թե Երրորդ Հանրապետության պատմության լավագույն ընտրությունը պետք է անցկացնենք, այլ մենք պետք է անցկացնենք ընտրություններ միջազգային ամենաբարձր չափանիշներին համապատասխան։ Այս առումով ես ուզում եմ ընդգծել հետևյալը։ 3 հազգային ժողովում նույնպես ասացի, որ մենք պետք է բացառենք այս ընտրություններում վարչական ռեսուրսի կիրառումը, մասնավորապես նախկինից հայտնի մի շարք ավանդույթներ, երբ այս օրերին մասնավորապես հանրակրթության ոլորտը ամբողջովին ներքաշվում է քաղաքական և քարոշչական պրոցեսների մեջ, պետք է միարժեքորեն բացառել, պետք է բացառել և այս ընտրություններում արմատախիլ անել այն երևույթը, երբ որ վարչական կամ սուբորդինացիոն լծակները օգտագործվում են ընտրողներին այս կամ այն ուղղությամբ ուղղորդելու։ Մեր ընտրություններում միշտ եղել է, այսպես ասած, չակերտավոր ասողների ինստիտուտը, ովքեր ասում են, թե ում օգտին պետք է քվեարկել, այդ երևույթը պետք է իսպառ բացառել և ընտրողների որոշումները պետք է ձևավորվեն քարոշչական բովանդակության, քաղաքական բովանդակության արդյունքում։ Այսինքն, որն է մեխանիզմը ընդհանրապես որևէ ընտրություն կատարելու, որն է ընտրողի ազատ կամ արտահայտությունը։ Ընտրողը պետք է հետևի քարոզարշավին, քարոշչությանը, ներգրավի, դառնա քաղաքական բովանդակության մասնակից և ըստ այդմ որոշում կայացնի, թե ում օգտին է ինքը ուզում քվեարկել։ Եվ իհարկե ընտրությունների պաշտոնական արդյունքները պետք է ձևավորվեն բացառապես ընտրողի կատարած քվեարկության արդյունքներով։ Մենք այս ընտրություններում պետք է բացառենք մի քվեաթերթիկի անգամ, ինչպես ընդունված է ասել, սխալ տրցակում տեղադրելը, ընդ որում ոչ միայն միջ կուսակցական ֆորմատով, այլև ներկուսակցական ֆորմատով, ինչ նկատի ունեմ, քանի որ նաև ռեյտինգային ընդրակարգն է գործում, ձայները բաշխում են ոչ միայն կուսակցությունների միջև, այլև նույն կուսակցության ներսումը տարբեր թեկնածուների միջև, և պետք է բացառել որևէ նման երևույթ։ Եվ իհարկե մենք շատ հստակ և խիստ ուղերձ պիտի հղենք, որ նման այսպիսի փորձ կատարող ցանկացած մեկին անպայմանորեն կհակազդի օրենքը իր ողջ ուժով։ Հաջորդ խնդիրը էլի, որ մենք նախորդ ընտրություններից հետո և նախկին ընտրություններից գիտենք, ընտրակաշարքի պրակտիկան է ուղիղ կամ անողակի։ Եվ ես հույս ունեմ, որ մեր իրավապահ մարմինները, մասնավորապես ոստիկանությունը և հատուկ քնչական ծառայությունը պատրաստ են ոչ միայն արձագանքելու իրավիճակին, այլև պրոֆիլակտիկ աշխատանքի միջոցով կանխելու այդ երևույթը։ Մենք պետք է բոլորս հասկանանք, որ այդ երևույթը չի կարող մեր իրականության մեջ տեղ ունենալ և պարզապես ամենակոշտ հակազդեցությանը կարժանանա ընտրողի կամքի վրա փողով, նյութական այլ միջոցներով ազդելու որևէ փորձ։
Եվ բնականաբար քվեարկության ընթացքը նախընտրական քարոզարշավի ողջ ընթացքում պետք է մենք կարողանանք ապահովել քաղաքական, ոչ թե պետք է կարողանանք, այլ կապահովենք քաղաքական ուժերի միջև իրապես ազատ մրցակցությունը, պետք է սահմանափակումներ չլինեն դահլիճների հասանելիության, այսինքն եթե կա դահլիճ, որը որևէ քաղաքական ուժի հասանելի է, դա պետք է հասանելի լինի նաև մյուս քաղաքական ուժերին, և բոլոր քաղաքական ուժերը պետք է իսկապես ունենան հավասար հնարավորություններ ընտրողների հետ երկխոսելու, հարաբերվելու, շփվելու, և իհարկե վերջին խնդիրը, որը շարունակական խնդիր է և դեռ երկար պիտի այս թեմայի վրա աշխատենք, դա ընտրացուցակների հետ կապված հարցն է, որի պատասխանատվությունը առաջին հերթին ոստիկանությունն է կրում, և նախորդ ընտրություններից էլի մենք գիտենք երևույթ, երբ որ ընտրողների միգրացիա է տեղի ունենում այս ընտրատարածքից մյուս ընտրատարածք, այդ երևույթը պետք է իսպառ բացառել նման փորձերի պարագայում։ Ես հույս ունեմ, պարոն Օսիպյան, որ մենք տեղեկատվությունը կստանանք և կվերլուծենք իրավիճակը, և համարժեք միջոցներ կձեռնարկենք, այնպես որ իսկապես մենք պիտի անցկացնենք բարձր մակարդակի ընտրություններ, և ես որևէ կասկած չունեմ, որ հենց այդպես էլ տեղի կունենա։